Շարունակում է առավոտ լուսոն, սիրելի հեռուստահայտողներ, եւ հիմա խոսել ենք մի շատ կարևոր ծրագրի մասին, իսկ ավելի կոնկրետ 44-օրյա պատերազմի հետևանքով լսողական խնդիրներ ունեցող զինվորների համար նոր ծրագիր է արկա, որը կներկայացնեն մեր հյուրերը, տաղավարում ամերիկահայ բարերարս, Թարքի հիմնադրամի ներկայացուցիչ Հայկուհի Կավուկչյանն է, բարելույս տիկին Կավուկչյան, եւ Արաբկիր բարեգործական հիմնադրամի տնօրեն Շուշան Դավթյան, բարելույս տիկին Դավթյան։ Բարելույս։ Դե ինչ, ներկայացնենք ծրագիրը, ովքեր կարող են դառնալ շահառու եւ մինչեւ երբ կարող են դիմել։ Շատ շնորհակալություն նախ հյուրընկալության համար, ձեր տաղավար։ Ուրեմն ուզում եմ նախ նշել, որ շատ կցանկանայինք, որ այստեղ մեր գտնվելու պատճառը ավելի ուրախ եւ ավելի տարբեր միջավայրում լիներ, բայց ցավոք սրտի անցյալ տարվա պատերազմից հետո մեր մարտահրավերը, ասեմ, փոխվեց։ Մենք մասնագետ լինելով լսողական սարքերի Լոս Անջելես քաղաքում Ամերիկայի, տեսնելով այդ ահռելի նկարները եւ այլն պատերազմի ընթացքում, արդեն հասկացանք, որ այս խեղճ զինվորները, մասնակիցները, կամավորները պիտի ունենան լսողության լուրջ խնդիրներ, եւ որոշեցինք, որ մեր ուժը երանդը տրամադրենք իրենց գոնե լսողությունով, լսողության բեռը թեթևացնելով, եւ այստեղ են գտնվում, որպեսզի դա իրականացնեն։ Եվ այդ լսողական սարքերի շնորհիվ, կարելի ասել միջոցով, նրանք կարողանում են արդեն լիարժեք լսել։ Այո, եւ նշեմ, որ բերել ենք շատ բարձր տեխնոլոգիայի թվային գործիքներ, էսթետիկա հաշվի առնված, որ երիտասարդներ են կրելու գործիքները, եւ վստահ ենք, որ գործիքները իրենց կյանքի որակը սովորելու մեջ, աշխատելու մեջ, կյանքը ապրելու մեջ շատ ավելի պիտի բարելավեն, գոնե այդ մի բեռը իրենց թեթևացնենք։ Ծրագիրը իրականում վաղուց է սկսել, սա ոչ թե 2020 կամ 21 թվականից հետո, այլ 2015, եթե չեմ սխալվում։ Ծրագիրը սկսվել է 2015 թվականից Հայկ Կապուկչյան ընտանիքի նախաձեռնությամբ, եւ արդեն 2017 թվականից ամեն տարի իրականացվում էին լսողական սարքերի տեղադրման միջոցառումները Հայաստանի եւ արտերկրի մասնագետների կողմից։ Մինչ օրս ունենք 4300 շահառու, 18-ից բարձր բոլոր տարիքային խմբերի համար, Հայաստանում միայն, Հայաստանում եւ Արցախում, որոնք ստացել են լսողական սարքերը, եւ ոչ միայն ստանում են լսողական սարքերը, այլ ստանում են հետխնամքի բոլոր ծառայությունները, լսողական սարքերի անսարքությունները վերականգնվում են, խնդիրները իրենց մարդկոցները անցնում են։ Այսինքն ոչ միայն սարքերն են այստեղ ձեր բաժնում, այսինքն պատասխանատվության ներքո, այլ նաև տեղադրողները կամ հենց նույն բժիշկները, մասնագետները, դուք էս ամեն ինչ կարողանում եք տրամադրել։ Այո, եւ ամբողջ հետ խնամքի ծառայությունը, ինչը կարեւոր է, իրենք ստանում են միանգամից աճած ամեն ինչը անվճար, այո, իրականացվում է Կավուկչյան ընտանիքի Հայաստան աճակցություն, լսողության աճակցություն ծրագիր կազմակերպության շնորհիվ Կավուկչյան ընտանիքի պրոցեսը։ Հետ խնամքը ի նկատի ունեք տարիների, այսինքն ինչքան մարդը կրում է լսողական սարքը, այնքան կարիք ունի հետ խնամքի։ Շատ հատկանշական է, հատկապես ուզում եմ նշել, 2019 թվականին իրականացրեցինք միջոցառումը Արցախում, Արցախից ունենք 1000 շահառու, որոնք նույնպես ապահովված են լսողական սարքերով, երկկողմանի եւ ամբողջ հետ խնամքի ծառայություններով։ Թիմում ընդգրկված ունենք Արցախից աշխատակիցներ, որոնք ապահովում են ամբողջ հետ խնամքի ծառայությունը։ Այս պահին էլ ու մեր զրույցի ընթացքում պարբերաբար դուք կտեսնեք էկրաններին սիրելի հեռուստահայտողներ հեռախոսահամար, զանգահարելով կիմանաք մանրամասները, ինչպես դիմել, մինչև երբ կարող եք դիմել, ու այս պահին կենտրոնացած ենք հենց զինծառայողների եւ նաեւ կամ 44-օրյա պատերազմի մասնակից կամավորների։ Այո, ցավոք սրտի, այս անգամ ծրագիրը կենտրոնացված է զինծառայողների, պատերազմի մասնակից կամավորների, որ ունեն լսողական խնդիրներ,
Շատ են դիմել արդեն։ Դիմողներ ինքնուրույն դիմում են, թե դուք եք գտնում։ Իրականում տվյալների հավաքագրումը հիմնադրամը, մեր Արաբկիր հիմնադրամը իրականացրեց Պաշտպանության նախարարության և Աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունների հետ համագործակցությամբ, ինչպես նաև տարբեր բժշկական կենտրոնների, հասարակական կազմակերպությունների կողմից տրամադրված տեղեկությունների հիման վրա, օգտվելով առիթից ուզում եմ իրենց շատ շնորհակալություն հայտնել շատ ակտիվ և արդյունավետ համագործակցության համար, ունենք մինչ օրս 300 դիմաց, որոնցից 120-ը ունեն լսողական սարքերի կարիք։ Բայց ուզում ենք նորից օգտվել այս հնարավորությունից հանրայինի մեզ ընձեռած և բոլորին հորդորել, եթե ունեք փոքր-ինչ լսողական խնդիրներ, խնդրում ենք զանգահարել նշված հեռախոսահամարներով և դիմեք, իրականացվում է լսողության հետազոտություն, որի արդյունքում որոշվում է կարիք ունի սարքի։ Եթե մենք դիմել ենք այս քայլին ու մենք հորդորում ենք, որպեսզի ուշադիր լինեն հեռախոսահամարներին և զանգահարեն դիմեն ձեզ, նաև ոնց հասկանում եմ, խնդիր կա չդիմելու, ինչ որ մի բանից կա, ինչն է խնդիրը, որ շատերը չեն դիմում։ Երիտասարդ լինելով, այսինքն կոմպլեքսներ են ունենում, բարդույթներ, որ պիտի երևա սարքը, ընկերներս պիտի տեսնեն, որ ես սարք եմ կրում, բայց նորից վստահեցնում եմ, որ հաշվի առնված է ամեն ինչ, նույնիսկ մազի գույնը, սարքի գործարանը, իրենց հետազոտությունները անելով հասկացել են, որ Կովկասի ժողովուրդը ունի սև մազեր, սև ավելի թուղ սև մազեր և դրա համեմատ են ընտրել գործիքները, որպիսի առաջարկեն մեզ, շատ փոքր են, չեն երևում, այսինքն հաշվի են առնում երիտասարդները զբոնորը, բայց ուզում եմ նորից վստահեցնել, որ ամեն ինչը հաշվի ենք առել և ուզում ենք, որ օգտվեն, որտև շատ է իրենց կյանքի որակը լավանալու, ավելի օգնելու է, նորից եմ ասում, կրթության, աշխատանքի, իրենց կյանքի առօրյայի մեջ, ուզում եմ, որ բաց չթողնեն այդ առիթը, լի որպեսի կարողանան։ Այո, գուցե ոչ միայն բարդույթներ, այլ նաև պարզապես տեղեկատվության պակաս կա, ու եթե օրինակ նախարարությունները վերանշված, նախարարություններում գրանցված չեն, մարզերում են կամ Արցախում են կամ անգամ այրաքաղաքում գուցե գրանցված չլինեն, հիմա մեր եթերից տեղեկացան և անպայման կզանգահարեն վերանշված հեռախոսահամարներով և կգրանցվեն ու իսկապես կյանքի որակը կբարձրանա ու այս դեպքում իսկապես բարդույթներ կարծում եմ պետք չէ ունենալ։ Խոսենք նաև Արաբկիր բարեգործական հիմնադրամի մասին, որովհետև բազմաթիվ ծրագրեր է իրականացրել այս ընթացքում և ինչ է սպասում առաջիկայում։ Համագործակցությունը շարունակվելու է։ Արաբկիր հիմնադրամը ստեղծվել է 1995 թվականից, գործում է Հայաստանում, Հայաստան ներդրել և իրականացրել է շուրջ 35 առողջապահական ծրագիր երեխաների առողջության բարելավման, կանխարգելման, հաշմանդամության կանխարգելման, վերականգնողական ծառայությունների մատչելիության ապահովման ամբողջ Հայաստանում։ Ներկայումս բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնում, մեր ծրագրերը շարունակական են, շատ կարևոր են, որոնք միանգամյա չեն։ Մեր բոլոր ծրագրերը ինչ ներդրվում է, շարունակվում են և համագործակցությունը շատ սերտ իրականացում է պետության հետ։ Եվ Տիկին Կավուկչյանի հետ համագործակցության մասին նույնպես խոսենք, քանի որ հիմա բնականաբար առաջնային է զինվորների լսողական խնդիրները լուծելն է, այս խնդիրը լուծելն է, հետագայում արդյոք նախանշում են ծրագրեր քաղաքացիների համար։ Իհարկե, այս տարի մինչև տարվա վերջ հույս ունենք, որ կիրականացնենք նույնպես մյուս ծրագիրը, որ 2017 թվից արդեն շարունակվում է, մենք տարին գոնե մեկ անգամ այցելում էինք և մեծ մասշտաբով մինչև կորոնավիրուսի սկսելը, մեծ մասշտաբով ամեն անգամ 1500-ից 2000 դիմողի օգնել ենք, թվերը արդեն ասեց Շուշանը և հետ խնամքը ապահովել ենք, նույնը պիտի լինի իհարկե զինվորների համար, լրիվ անվճար, մարդկոցները, կաղապարների նորոգումը, գործիքների նորոգումը և
հուսով եմ, որ մինչև այս տարվա վերջը շատ դիմողներ կան, որ կարիք ունեն գործիքների և դա էլ կիրականացնենք առաջ աստված։ Շնորհակալ ենք ձեզ ձեր կատարած աշխատանքի համար։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, որ կարող եք զանգարել մանրամասներն իմանալ և հոկտեմբերի 1-ից 4-ն են, հա, սակերտ հանդրվելու։ Այո, հոկտեմբերից 1-ից 4-ը կիրականացվի ծրագիրը, մենք հատկացրել ենք օրեր, որ եթե նոր դիմորդներ լինեն, իրենց կարողանանք լրիվ օգնենք։ Եվ դրամատրինք որձիք։ Շնորհակալություն հիշեցնենք, որ տաղավարում Ամերիկահայ բարերարս թարգի հիմնադրամի ներկայացուցիչ Հայկուհի Կավուկչյանն է և Արաբգիր բարեգործական հիմնադրամի տնօրեն Շուշան Դավթյանը։ Շնորհակալություն, որ սկսեցիք մեզ հետ, իսկ հիմա առաջարկում ենք վայելել Արտյոմ Մանուկյանի հրաշալի կատարումը։